ՀՀ կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը փետրվարի 19-ի կառավարության նիստից հետո լրագրողներին վստահեցրեց, որ վերջին քաղաքական զարգացումներից հետո էլ ինքն իրեն անվտանգ է զգում։ Չեմ պատասխանում քաղաքական հարցերին, որ ժողովուրդ, որ լեզվով ասեմ, որ ավելի ըմբռնելի լինի։ Չեմ պատասխանում, ցտեսում։ Անվտանգության հետ կապված բան նախարար, թիկնապաների լուրը։ Ես ձեր նման պահապաններ ունեմ, արդյոք ես ունեմ թիկնապաների կարիք։ Իսկ երկրային ուժերից բան աշխատում։ Որ ձեզ փորձում են ձեր նկատմամբ ես սովոր եմ իմ մասին լսել նորություններ ձեզանից, ունեմ ձեր նման պահապաններ, հետևաբար ոչինչից չեմ վախենում, շնորհակալ եմ։ Սակայն քաղաքական հարցերի Աշոտյանը չպատասխանեց։ Հիշեցնենք, որ ուղիղ մեկ շաբաթ առաջ, փետրվարի 12-ին, նախարարը ոչ միայն դեմ չէր քաղաքական հարցերին, այլև բավականին մեծ ակտիվությամբ էր մեկնաբանում Բարգավաճ Հայաստան կուսակցության և Գագիկ Ծառուկյանին վերաբերող հարցերը։ Կան մամուլի մի խումբ, որ կպած ուզում է, այսպես ասած, ԲՀԿ-ից ու Գագիկ Ծառուկյանից սարքի ավելի մեծ քաղաքական գործոն, քան այդ գործոն իրականում գոյություն ունի, նմանատիպ հարցադրումները, որոնք իրական օրակարգում չկան։ Մի ստեղծեք արհեստական օրակարգեր մեզ համար, օրակարգ ստեղծողը երկրում մենք ենք։ Փետրվարի 12-ին Աշոտյանի հայտարարությունը կարծես առաջին ծիծեռնակն էր, որն ավետեց նույն օրը երեկոյան տեղի ունեցած Հանրապետական կուսակցության քաղաքորդի նիստին ՀՀ նախագահ Սերժ Սարգսյանի սենսացիոն ելույթը Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ։ Նիստին և դրանից հետո Ծառուկյանի մասին խոսել էր այսօր արդեն իսկ քաղաքական հարցերին պատասխանել չցանկացող Աշոտյանը։ Դոդի Գագոյին տարիներ շարունակ վերածեցինք պարոն Ծառուկյանի, հիմա հակառակ պրոցեսն ենք անում, ուրիշ ոչ մի բան քաղաքական իմաստով տեղի չի ունենալու։ Ծառուկյանին ով որ ծնել է, մենք բոլորս լավ գիտենք, իրենք էլ պետք է պատասխան տան ու ներողություն խնդրեն, թե ինչ չարիք են բերել մեր երկրի քաղաքական դաշտ և այս հրեշը, որը երկար ժամանակ կոլբայի մեջ, ես սիրում եմ այս անվտանգությունը իր դեպքում, կոլբայի մեջ աճացնում ենք, ասում ենք, վայ, այս հրեշի մոտ մի ոտել ավելացավ, մի գլուխել ավելացավ, բայց ինքը դեռ կոլբայի մեջ է, Ծաղկաձորյան համաժողովին դուրս եկավ, դուրս եկավ, բայց բախտներս բերել է, ես էլ եմ ասել, 7 ամսե կանա, լրիվ կենսունակ չի, հետևաբար քանի ժամանակն է, այս ժամանակը հիմա է, այդ գործողությունները պետք է ամբողջությամբ իրականացվեն, առանց խղճի խայթի, առանց ավելորդ զգացողությունների, որոնք իբր մեզ ավելի փափկասուն ու քաղաքակիրթ են դարձնում։ Ժամանակն է Հայաստանի քաղաքական դաշտը պարզեցնել, բյուրեղացնել, թողնել բացառապես քաղաքական դերակատարներ, թողնել այն մարդկանց, ովքեր հասկանում են ինչ է քաղաքականությունը, թողնել այն մարդկանց, ովքեր կարող են վաղը մյուս օրը երկիր ներկայացնել, բանակ ղեկավարել, մարդկանց, ով տարական կրթական ցենզը ներում է չլինել Դոդի Գագո, այլ լինել պարոն ես ինչ է։ Չափից երկար ենք եղել հանդուրժողական, եղել ենք հանդուրժողական հաշվի առնելով այն հանգամանքը, որ կարծել ենք, որ մեր քաղաքականը մանկավարժական գործունեությունը կբերի արդյունքի և մարդիկ կփորձեն գոնե այս տարիների ընթացքում լրացնել տարական գիտելիքներային բացը, որ ցուցաբերում են բացարձակ տգիտությամբ բոլոր հարթակներում։ Հանրային մեծ քննարկման առարկա դարձավ նաև կրթության և գիտության նախարարի հարցազրույցը Արմենիա հեռուստաընկերության ռևոլյուցիա հաղորդաշարին, որը արդեն հաղորդաշարի YouTube-յան էջից ջնջված է։ Ով չգիտի Հայաստանի քաղաքական դաշտում անգամ Գագիկ Ծառուկյանի թիմակիցները, որ Ծառուկյանը չունի մտավոր համապատասխան պոտենցիալ, ով չգիտի, որ Ծառուկյանը չի կարող ընթերցել անգամ այն տեքստերը, որ իր համար պատրաստում են, ով չգիտի, որ Գագիկ Ծառուկյանի հետ հնարավոր չէ քաղաքական բանավեճի կամ քաղաքական երկխոսության բռնվել, ով չգիտի, որ Գագիկ Ծառուկյանը երկրի նախագահի կաբինետում կարող է սեղմել իր ձեռքը և ասել նախագահ ջան, իսկ հետո դուրս գալ և կարդալ հերթական մի բան, որից հետո հրաժարվել, որովհետև իբր թե չի հասկացել։ Թե ինչու հանկարծ նախարարն այսօր որոշեց իր քաղաքական ելույթների արշավից հետո պատասխանել միայն կրթական հարցերին, դժվար չէ գուշակել։ Քաղաքական պատերազմը ՀՀԿ-ի և ԲՀԿ-ի միջև ըստ էության ավարտվեց։ Հաստատվեցին լուրերը, որ Սերժ Սարգսյանը հանդիպել է Գագիկ Ծառուկյանին, ում հետ ավելի վաղ ծրագրային ելույթով հայտարարել էր, թե քաղաքականությունից խոսելու բան չունի։